Fortuna մարզայինն փոփել է իր ադարցային օրը Fortuna-ի եթերում լրատվության ժամը ես Անահիտ Կապետյանն եմ բարև ձեզ։ Իմ Հայաստան համահայկական փառատոնի 5 պետությունների մասնակիցները ելույթ են ունեցել Վանաձորի Էդվարդ Կզարթմյանի անվան երաշտական դպրոցում։ Լորու մարզպետի կոմից Փյուրքը հայ խմբավարներն արժանացել են շնորհակալագրերի մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Թուրքի նախարարության հրավերով Հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո հուլիսի 22-ին Հայաստանում մեծ շուկով մեկնարկեց Իմ Հայաստան համահայկական երրորդ մշակութային փառատոնը։ Այս տարի այն նվիրվում է Հայաստանի անկախության 25-ամյակին։ Հատկանշական է, որ այս տարի Հայաստանը եկել ու դեռ պիտի գան աշխարհի 25 պետությունից պարախմբեր, երկչախմբեր, գործիքային համույթներ եւ անհատ կատարողներ, բոլորը միասին, ինչպես նաեւ Հայաստանի պարախմբերը պետք է ներկայացնեն հայկական երկն ու պարը։ Օգոստոսի 5-ին Արամ Խաչատյանի անվան մեծ համերգասրահում տեղի ունեցավ խմբերգային արվեստի հանդիսավոր բացումը։ Ելույթ ունեցան Ռուսաստանի, Վրաստանի, Լիբանանի, Եգիպտոսի, Էստոնիայի, Սիրիայի, Իրանի, Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի երգչախմբերը։ Վանաձորի կամերային երգչախումբը բացման արարողությանն արժանացավ հուշամեդալի եւ պատվոգրի։ Հաջորդ կանգառը Լոռու մարզ կենտրոնն է Վանաձորի Կզարթմյանի անվան առաջին երաշտական դպրոցում կայացավ 5 պետությունի ժամանած եւ Վանաձորի կամերային երգչախմբի համերգը։ Միջոցառման մեկնարկը ազդարարեցին տանտերերը։ Լոռու փոխմարզպետ Իգնան Բադոյանը կարևորելով փառատոնի անցկացումը նշեց, որ այն մեծ դեր ունի մարզի մշակութային կյանքում։ Հայաստանի անկախության 25-րդ տարեդարձի կապակցությամբ դեռ բազում միջոցառումներ են լինելու Լոռու մարզում, ավելեց փոխմարզպետը։ Լոռու մարզը ամեն ինչ արել է Սփյուռքի նախարարության հետ համատեղ աշխատանքի արդյունքում, որպեսզի փառատոնը կայանա, եւ մենք տեսնում ենք, որ լեփլեցուն դալիճում փառատոնը արդեն մեկնարկել է եւ համոզված են, որ մեր հանդիսատեսը բավականություն կստանա։ Իմ Հայաստան փառատոնի գեղարվեստական ղեկավար Էդվարդ Եսայանը նշեց, որ փառատոնի անցկացման նպատակներից մեկն է հայրենիք Սփյուռք կապի ամրապնդումը, հայ մշակույթի տարածումն ու զարգացումը, եւ գովելի այն փաստը, որ մեր հայրենակիցները գտնվելով օտարության մեջ շարունակում են պահել ազգայինը։ Շատ մեծ հետաքրքրություն առաջացրեց նաեւ հայրենիքը օտարազգիների մոտ, եւ չկա մի փառատոն, որ ծրագրում ընդգրկված չեն օտարազգիներ։ Օրինակ Ճապոնիայից գալիս են եւ շատ մեծ ցիրով հայկական երաժշտություն են կատարում։ Իդեպ մենք հայկական երաժշտություն ենք կատարում բոլոր եւ պարարվեստում, երկարվեստում, եւ այս տարի էլ ունենք Միացյալ Նահանգներից ուրեմն ամերիկացի, որը կատարելու է հայկական երաժշտություն, ունենք Մեքսիկայից ժամանող, Ճապոնիայից, որ կիսով չափ հայ է, այնպես որ նաև Իրանից ունենք, որ ազգության պարսիկներ են, բայց հայկական երաժշտություն են կատարելու։ Փառատոնի ընթացքում հայկական երաժշտությամբ հանդես եկան Ռուսաստանի շողեր, Եգիպտոսի Արաքս, Իրանի Տաթև, Էստոնիայի Տալին եւ Սիրիայի Օվսաննա երգչախմբերը։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի կողմից շնորհակալագրերի արժանացան Սփյուռքում հայկական մշակույթը պահպանող խմբավարները, ովքեր իրենց արվեստը ներկայացրեցին լոռեցիներին։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Շարունակում ենք թողարկումը Fortuna Լոռու մարզային հեռուստաընկերությունը Մոլորակ լրատվականի շրջանակներում մեկնարկում է մի նախագիծ, որը միտված է վանաձորցիների միջոցով բացահայտել Սիրո քաղաքը, անհատներ, հայրենանվեր գործունեություն եւ քաղաք, որը չենք լքում, որովհետեւ սիրում ենք։ Մի խոսքով ռեպորտաժների շարքի երկրորդ պատումը Վանաձորի սրտում Արթուր Օհանյան։ Իմ սրտի փերին
Հարցել են քո գիշերվա Տերը և գերինի Կթափարեմ ես անկում Մինչև առավոտ Հավատարիմ իմ ընկեր Ինձ տար նրամով Վանաձորը մենք ենք, Վանաձորն այն անհատներն են, ովքեր ծնվել, մեծացել ու ապրում են սիրելի բնորանում։ Վանաձորը բոլոր նրանք են, ովքեր գնահատում ու սիրում են կանաչ քաղաքը, ովքեր հպարտանում են, որ Ղարաքիլիսեցի, Կիրովականցի կամ Վանաձորցի են։ Վանաձորը նրանք են, ովքեր իրենց կյանքի ճանապարհն անցնում են այս քաղաքում, չթողնելով այն առանց հայրենասեր զավակների, ովքեր շարունակում են պահպանելով հինը ստեղծել նոր արժեքներ։ Վանաձոր համայնքի ավականու անդամ Արթուր Օհանյանն օրինակ հեղինակել է պատվավոր քաղաքացի կոչում շնորհելու կանոնակարգը։ Մեր համայնքի սահմաններում շնորհվող ամենաբարձր կոչումն է։ Մենք պետք է իմանանք ու հասկանանք, որ ամենակարևոր ռեսուրսը դա մարդկային ռեսուրսն է, ամենակարևոր կատեգորիան դա մարդ կատեգորիան է, որը մենք պետք է գնահատենք։ Արթուր Օհանյանը ծնվել է Կիրովականում ծառայողի ընտանիքում, դպրոցն ավարտելուց հետո Օհանյանը կրթությունը շարունակում է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի վանասիրական ֆակուլտետում, ապա Երևանի պետական լեզվաբանական համալսարանի արկա ասպիրանտուրայում։ Ռուսաց լեզվի և գրականության, ապա նաև ժամանակակից ռուսաց լեզվի մասնագետը մի շարք գիտական հոդվածների հեղինակ է։ Աշխատանքային կենսագրությունը պակաս հագեցած չէ, անգուսակցական Օհանյանը Արծվաշեն և Որդիներ հայրենակցական միության փոխնախագահն է։ Առաջին քայլերը Օհանյանը կատարել է Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերության Վանաձոր մասնաճյուղում որպես համակարգչային օպերատոր, հետո որպես ճարտարագետ ծրագրավորող, որին էլ հաջորդել է աշխատանքը նույն ընկերության Դեբետ մասնաճյուղում որպես ճարտարագետ։ Մոտ 10 տարի այս համակարգում աշխատելուց հետո Արթուր Օհանյանը 2004 թվականին գործունեությունը շարունակում է արդեն Վանաձորի պետական համալսարանի ռուսաց լեզվի ամբիոնում որպես դասախոս։ Այս աշխատանքը ամենահոգեհարազատը դարձավ այն պարզ պատճառով, որ ստանձնեց սերունդներին կրթելու և դաստիարակելու գործը։ Այն պատասխանատվությամբ կատարելը ապահովագրում է վաղվա օրը։ Օհանյանը աշխատանքի բերումով ավելի շատ է առնչվում եկող սերունդների հետ։ Վստահ է, վերջիններից ձեռքերում է ավելի լավ ապագան։ Վաղվա օրը մենք պետք է կապենք նոր սերնդի հետ, երիտասարդության հետ։ Ապրելու եմ Վանաձորում կարգախոսով Արթուր Օհանյանը չնայած բազմաթիվ հնարավորություններին սիրելի քաղաքը չի լքել։ Յուրաքանչյուր մարդ այստեղ կարող է ապրել ու ստեղծագործել։ Դժվարությունները շատ են, խոստովանում է, բայց եւ վստահ է, դրանք հաղթահարելի են, եթե սիրում ես բնորանդ։ Ունեցած արժեքները պետք է փաթեթավորել ու ներկայացնել, ոչ թե փնտրել նոր արժեքներ, եւ որ ավելի կարևոր է, պետք է գնահատել մարդկային ռեսուրսը։ Գիտեք ինչի համար եմ ափսոսում։ Ափսոսում եմ, որ այս նոր անկախ Հայաստանում թե ավագ սերունդը, թե մեր սերունդը չի պահպանել այն արժեքները, որոնք որ ստեղծվել են երկար տարիների ընթացքում։ Ընկնելով եվրոպական արևմտյան արժեքների հետևից, մենք շատ դեպքերում մեր ճանապարհին կորցնում ենք։ Իմ կարծիքով հայազգի համար ամենաբարձր արժեքը միավորը դա ընտանիքն է, և համայնքը պետք է ընկալվի որպես ընտանիք։ Արթուր Օհանյան Վանաձորցու ձեռքբերումները սիրելի քաղաքում և այդ քաղաքի համար քիչ չեն, բայց ամենակարևորը երկու որդիներն են, ովքեր Վանաձորի վաղվա օրն են, հայրենիքի պաշտպանն ու քաղաքի պատմության կրողն ու կերտողը։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, լուսո պայծառ քո ապագան, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ
Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի դպրոցականների երկրորդ հերթափոխը ժամանել է Լորվա Գուգարք Ճամբաշ առաջիկա 1 շաբաթվա սպասելիքներով Հանի Հարությունյանի տեսանյութում։ Լոռոմարզի Գուգարք Ճամբարում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից ժամանած դպրոցականներին դիմավորեցին աղուհացով։ Լեռնային Ղարաբաղի Մարտակերտի շրջանի դպրոցականների երկրորդ հերթափոխը ժամանեց Լոռոմարզ։ Երեխաները Գուգարք Ճամբարում իրենց ամառային հանգիստը կանցկացնեն Լոռոմարզ պետարանի աջակցությամբ։ Նախ ճամբարականներն ու ներկաները 1 րոպե լռությամբ հարգեցին վերջին մարտական գործողությունների հետևանքով զոհված հայրենիքի հիշատակը։ Ճամբարականները կատարեցին Հայաստանի Հանրապետության հիմնը եւ Գուգարք Ճամբարի տնօրենի ողջույնի խոսքից հետո Մարտակերտի ժամանած դպրոցական ները կիսվեցին իրենց զգացողություններով եւ սպասելիքներով։ Եկել եմ Մարտակերտից եւ շատ ուրախ եմ, որ եկել եմ Գուգարք Ճամբար։ Ես հուսով եմ, որ ամեն ինչ այստեղ լավ կանցնի եւ իմ օրը նույնպես։ Հուսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի եւ բոլորի հետ կշփվենք, ուրախանանք։ Ձեզ էլ մեծ շնորհակալություն, որ մեզ այսպիսի ուրախությամբ ունեցիք։ Բերել ենք Մարտակերտից երեխաներին, մեկ շաբաթով ենք եկել, դե սպասելիքներս երեխաների ուրախ տրամադրություն բարգևենք։ Գուգարք Ճամբարի ղեկավարը նշեց, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից առաջին անգամը չէ, որ դպրոցականները ընդունում իրենց հարկի տակ։ Ամեն տարի աշխարհագրական սահմաններն ընդլայնվում են։ Ճամբարում իրենց ամառային հանգիստն անցկացնում Հանրապետության գրեթե բոլոր մարզերից ժամանած դպրոցականներ։ Վերջում Ճամբարի տնօրեն Սեֆուլինա Դանելյանը հավելեց, որ մեկ շաբաթը բավականին կարճ ժամանակահատված է ճամբարային հանգիստը վայելելու եւ միջոցառումների ցանկին ծանոթանալու համար։ Ցանկալի կլներ, որ վիճակային բիսին լիներ, որ երեխաները կարողանային ավելի երկար, գոնե 10 օրով, 7 օրը ես համարում եմ շատ քիչ, որտեղ մենք հիմա այնքան հայրենասիրական միջոցառում անցկացրեցինք անցած օրը, այնքան ծրագրեր ունենք, որ չենք հասցնում եւ ուսանելի ծրագրեր են իհարկե դրանք։ Մաղթում եմ բարի հանգիստ, ինչ ասեմ, լավ զգան իրենց, երեխաները իզուշ չի է, որ ասում են ճամբարը մեր տունն է, մենք ենք նրա տերը, արդեն մենք եկած երեխաների հետ կապ չենք ունենում, իրենք են ղեկավարում, իրենց վերաբերմունքով, իրենց հյուրասիրությամբ, մեկը մյուսին բացարձակապես չեն նեղացնում։ Մարտակերտ Լոռի բարեկամությունն ու համագործակցությունն էլ ավելի է ամրապնդվում ամենամյա դարձած միջոցառումների շնորհիվ։ Լոռոմարզ պետարանի աշխատակազմի ղեկավարի տեղակալը նշեց, որ երեխաները 7 օրի հանգստից հետո կայցելեն Լոռոմարզի պատմամշակութային վայրեր։ Մենք կկազմակերպենք նաև էքսկուրսիաներ Լոռոմարզի պատմամշակութային ճարտարապետական շրջաններ, կտանենք նշանավոր վայրեր, որպեսզի մեր Արցախի երեխաները նաև ծանոթանան իրենց հայրենիքի, նաև լորվա աշխարհի մեր արժեքներին։ Կազմակերպիչները նշեցին, որ դպրոցականներին նմանատիպ հանգիստը կօգնի ավելի լավ նախապատրաստվել նոր ուսումնական տարվան։ Հանի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում տեսանյութ ծիծեռնակ ճամբարի մասին։ Գուգարաս թեմի ծիծեռնակ ճամբարում կայացավ ճամբարի 4-րդ հերթափոխի հանդիսավոր միջոցառումը, որին ներկա էին Գուգարաս թեմի առաջնորդ, գերաշնորհ Տեսեպու արքեպիսկոպոս Չուլջանը, Լոռու փոխմարզպետ Արսեն Դարփինյանը, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, ճամբարի բարերարները։ Ճամբարականները բարերարներին եւ հյուրերին դիմավորեցին աղուհացով, որից հետո վերջինները շրջեցին տաղավարներով, որտեղ ճամբարականների լավագույն նկարներն ու ձեռագործ աշխատանքներն էին ցուցադրված։ Հայաստանի Հանրապետության հիմնը ազդարելով միջոցառման սկիզբը ավելի քան 220 երեխա Վանաձորից, Ստեփանավանից, Ալաբերդուց, Տաշիրից, Աղթալայից, Գուգարքից, Մեծավանից, Դսեղից եւ Շահումյանից, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանից եկել էին այստեղ անցկացնելու իրենց ամառային հանգիստը։ Մեկ շաբաթվա ընթացքում երեխաները սովորում էին հայկական ավանդական երգն ու պարը, տարաբնույթ դասընթացների միջոցով հմտանում իրենց ունակությունների մեջ, ավելի խորացնում իրենց գիտելիքները հայրենիքի մասին, բացի այդ ամենը երեխաների համար կազմակերպվել են հետաքրքիր հաշ խաղեր, ինչպես ժամանցային, այնպես էլ ուսուցողական բնույթի։ Հետամուտ ենք, որ մեր սերունդները աջեն, զորանան ու զարգանան ազգային ոգով։ Ազգային ոգով զարգանալու համար երեխաների կրթելու դաստրագիրը պետք է։ Եթե չես կրթում եւ չես դաստրագում,
ինքնահոսքի մատնելով սերունդներին երբեք չես ստանա ազգային երգիր, պետություն եւ ոչ էլ կրթություն։ Ոստի պետք է երեխաներին նախ եւ առաջ համապատասխան ծրագրերով, ազգային ծրագրերով կրկին շեշտունեն կրթել ու դաստիարակել։ Լոռու մարզպետանը սերտ համագործակցում է ճամբարի հետ։ Վերջին տարիներին մարզպետ Արթուն Ալվանյանի հովանավորությամբ Արցախից մի խումբ երեխաներ գալիս են մարզկենտրոն իրենց հանգիստը անցկացնելու համար։ Այս տարի ևս Մարտակերտի շրջանից 15 երեխա արդեն ավարտում են իրենց հանգիստը լոռվա չքնաղ բնության գրկում։ Շատ հրաշալի ճամբարա, մենք այստեղ եկանք հանգստանալու, ամբողջ օրը լավ անցավ, ամբողջ շաբաթ։ Սովորեցի շատ երգեր, պարեր, զբաղվում ենք նկարչությամբ, ձերքի աշխատանքով, Թալիշից երեխեք կային, Ղարաբաղից, ծանոթացանք, նաև Երևանից։ Գնում ենք խմբակների կրունկ, նկարչության խմբակ, որտեղ մեզ սովորեցնում են նկարել, և լավագույն նկարիչները գնում են ցուցահանդես, որտեղ կազմակերպվեց, նկարում են տարբեր նկարներ։ Ես նկարելուց որ լավ չեմ, բայց փորձել եմ նկարել։ Ամեն ինչ եմ սովորել, երգել, պարել, խաղալ, ֆուտբոլ, ամեն ինչ։ Սաղ էլ դուր ա եկել, բոլորն էլ լավն էին, Մարտակերտից էր, Թալիշից էր, Ստեփանավանից, շատ մարդկանց հետ տարածացանք ու ինձ շատ դուրս եկա մարդիկ։ Ամենից սովորել ենք երգել, պարել, խաղեր։ Փոխմարզպետ Արսեն Դարփինյանը, կարևորելով երեխաների ամառային հանգստի կազմակերպումը, նշեց, որ ճամբարը մեծ կարևորություն ունի երեխաների ռազմահայրենասիրական, հոգևոր և մշակութային զարգացման առումով։ Բացի այդ, երեխաներն ովքեր Մարտակերտից են եկել ու պետք է գնան, մենք մեր մարզում ունենք Թալիշաբնակներ, որոնք ապրիլյան պատերազմի օրերին եկել են մեր լոռու մարզ, մինչև իրենց տների հարցը լուծվի, կարգավորվի, այդ երեխաները նույնպես այսօր գտնվում են այս ճամբարում և հանգստանում են։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը նշեց, որ մեր օրերում շատ կարևոր է երեխաներին ճիշտ դաստիարակելը, ուստի այդ գործում օգնում են նախակրթարանները, դպրոցները, ինչպես նաև ամառային ճամբարները, որտեղ երեխաները նախ և առաջ լավ ժամանակ են անցկացնում։ Բոլոր երեխաները գալով իրարից հայրենասիրություն են սովորում, իրար հետ շփվում են, որը նաև կարող է վաղը մյուս օրը նրանք ընկերներ դառնան, մտերիմներ, հարազատներ, և երեխաներին բերել, համախմբել, մի ծածկի տակ պահել, մի սեղանի վրայից օգտվելու, հաց ուտելու այդ կուլտուրան, դա շատ-շատ մեծ գաղափար է, շատ մեծ ձև է, որը հենց ճամբարը կարող է կազմակերպել։ Հանդիսավոր տողանի ժամանակ Գուգարաստամի առաջնորդն ինօրհնության խոսն ուղեց բոլոր ներկաներին, շնորհավորեց միջոցառման կապակցությամբ, ապահովելով բարերարներին նրանց հանձնեց նվերներ։ Ես ուրախ եմ, որ արդեն 15-րդ տարին է, որ գործում է Գուգարաստամի ձեռնարկ ճամբարը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հովանու ներքո։ Ես սա ազգային հարստություն է, ձեռքբերում եմ, որին իրենց օգնությունն են ցուցաբերել Վանաձոր քաղաքի բազմաթիվ հայորդիներ, գործարար, ազնիվ հայորդիներ, ինչու՞ չէ նաև մարզային և քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, անձնապես պատգամավորներ են ինձ օգնել, են տարբեր մարդիկ։ Առանձնագի ու մասնավոր շնորհակալություն եմ ուզում հայտնել Մադինյան Նշխարք հացի գործարանի տնորենին, ասեմ, տիրոջը ասեմ, թե պատասխանատուին ասեմ, այսինքն մեր շատ սիրելի հարգարժան Սարուխանյան Արմենին, ով 15 տարիների ընթացքում մշտապես ապահովեց ճամբարը հացով և հացափուրկեղենով։ Բաշա Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ինչպիսին կլինի եղանակը, կտեղեկանակ վարկյաններ անց, իսկ լրահոսն այսօր այսպիսին էր։ Հաջողություն և ամենայն բարին։
Վարև ձեզ եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 31 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 16 ցերեկ մինչև 26 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 20 ցերեկ մինչև 30 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 18 ցերեկ մինչև 28 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 16 ցերեկ մինչև 28 աստիճան տաքություն։ Մարս կենտրոնում գիշերը կդիտվի 20 ցերեկ մինչև 30 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 24 ցերեկ մինչև 38 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 10-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ, քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանի բարձրացում է սպասվում 2-ից 3 աստիճանով։ Եղանակն այսօր այսպիսին է, անկախ եղանակից, հյուրընկալ հաճախ ցտեսություն։